Սուզի ջան, մի րոպե էլի լավ չի լսվում։ Կարող է տեղդ փոխես։ Չէ կարող է, հետի սապրողին փոխեմ։ Արեգ ջան, դու մենակ չես ապրում։ Հիշում ես անձնական կյանք չունենալու մասի մեր պայմանը։ Հա, հիշում եմ, ուղղակի այն ինչի հետ որ ապրում եմ, անձնական կյանք չի, անձնական բեռ է։ Ճիշտն ասած, բան չհասկացա։ Բեռն էլ։ Լավ լուր ունեմ։ Այսօր ժամը 7-ին ստուդիայում նկարելու ենք սերիալի պիլոտային սերիան։ Սցենարը մեյլով ուղարկել եմ, կարող ես ծանոթանալ։ Եղավ, դե ոնց պայմանավորվեցինք 7-ին կլինեմ։ Դիզեց։ Ես ճիշտ ասած մենակ կուրախանայի սենց այն դեպքում, երբ որ հերս զանգեր հետ կանչեր, ասեր արի միլիարդները դվայելի։ Սա դու բացի միլիարդից ուրիշ երկ չգիտես, սահմանափակ ես։ Միլիարդն է սահմանափակ, միլիարդ անսահմանությունը արեք։ Լավ ժամանակ չկարի պատրաստենք, որ ժամը 7-ին սոնքի ենք։ Քեզ ասա, դու պիտի պատրաստվես, մազ սարքես, շոր առնես։ Ինձ ինչ կա, սա չիպսս ուտեմ վերջոսն գնամ։ Գուցե սարցում օգներ վանգան, թե չէ ինչքան պիտի ես մանգամ, աղջիկ որ կդառնա իմ կինը, առանց կերավ սերանգին է։ Հարց չկա, չկա հարց չկա, չկա հարց չկա, չկա հարց չկա, Ես պընտրում եմ ամենտեղ, ես պընտրում եմ ամենտեղ Կալես խնձվեց, սիրտս էլի համոզվեց Որար չկա, որար չկա, որար չկա, որար չկա Վայ քո Հարց չկա, չկա հարց չկա, չկա հարց չկա, չկա հարց չկա, չկա հարց Սպասի գուշակեմ, ձանգել ես ասես, որ չես գալու։ Չէ, ինչի պետք է չգամ։ Ես իմ կարող է երազումդ անձրև ես տեսել կամ օրինակ օրը բարենպաստ չէ, որպեսզի խեցգետինները հանդիպեն Քավոր Անդոյին։ Նախ ես վադալի եմ, երկրորդը զանգել եմ իմանամ ինչ բերեմ Քավոր Անդոյին։ Առողջություն ու քո ներողությունները։ Ես լուրջ եմ հարցնում, Քավոր Անդոն ինչ է սիրում։ Քավոր Անդոն շատ է սիրում լսել սուտը, երբ որ գիտի ճշմարտությունը։ Ես լուրջ եմ հարցնում, Լիզա։ Բա ասում ես ճանաչում եմ Քավոր Անդոյին։ Էդ ո՞նց ես ճանաչում, որ չգիտես ինքը ինչ է սիրում։ Լավ, ես իմ ֆանտազիայով մի բան կբերեմ։ Լավ։ Բեցի ջան, ամեն ինչ նորմալ է։ Ինչի պիտի նորմալ չլիներ։ Ինչ իմանամ։ Լռում ես, ոչ գվում ես, ոչ բվում ես, որ մարդ հասկանա ինչ է եղել։ Գնալեք տիկին Օֆելիա, ուղղակի վերլուծում եմ։ Հա, հասկանալի է։ Բայց այլ աղջիկը, ով հայ պետք է ամուսնանար միլիարդատիրոջ հետ, բնականա շատ բան կունենա վերլուծելու։ Բնական է։ Բայց ուրիշ բան էի վերլուծում։ Նոր մոդելի հեռախոս։ Նման մոդելի հեռախոս խանութում արժե 360,000 դրամ։ Ինչպես գնել նման հեռախոս, եթե չունես քեշ գումար։ Խնդրել նորաթուխ միլիոնատեր որդուց եւ կասկած հարուցել նրա կնոջ մոտ եւ B ոչ մեկից ոչինչ չխնդրել եւ պարզապես վերցնել դրամարկղից։ Չհասկացա։ Դու ինձ կասկածում ես գողության մեջ։ Վայ, չէ, տիկին Օֆելիա, ինչ եք ասում, իսեր Աստծո։ Ես կասկածել ոչ, իհարկե։ Ես պնդում եմ։ Որովհետև այս հեռախոսը դու առել ես դեկտեմբերի 17-ին եւ հետաքրքիր զուգադիպությամբ հենց այդ նույն օրը մեր դրամարկղից պակասել է ուղիղ 361,000 դրամ։ Իսկ հեռախոսն արժի 360,000 դրամ։ Սիրելի Շերլոկ Հոլմսուհի, իսկ այն 1000 դրամը ինչ փող է։ Տաքսի ուրավարձ է։ Ոչ։ Տաքսին հետադարձով 1800 դրամ է բռնում։ Չնայած ինչ իմանամ, ասա դու կյանքում ես նստել տաքսի մենակ, որ իմանաս։ Կարմրեցիք տիկին Օֆելիա։ Չնայած չէ, ես այստեղ այլ երանգներ եմ նկատում։ Մի րոպե հիմա Սարդ խանութի հատուկ էքսկլյուզիվ ներկերի։
կատալոգը վերցնեմ ու ասեմ ավելի կոնկրետ որ գույնն է։ Ահա։ 10Y-R15 կոտորակ 500։ Ես որ սերիալում կամ կինոյում sense կերպար տենայի, կմտնեի կոմենտում տակը ինչ ասես կգրեի։ Ավելի սեթրակ, սա իմ կերպարին սազում է։ Քո կերպարին քացով չափալախնել է սազում։ Սեթը ուզում ես ասես չի սազում։ Ուզում ես ասես սազում, հա Արեգ։ Ներվայնացրա։ Հիանալի է։ Ինչն է հիանալի։ Ոնց որ իտալացի ռազմագիտության դասատուլն ես։ Դե քո հետ չեմ, բեցին է գրել։ Գրելա ես տեսա վիդեոն, ուրախ եմ քո համար ու մաղթում եմ քեզ հաջողություն։ Դու էլ իրան գրի։ Մեծ հաջողություն։ Բեցի, շնորհակալ եմ։ Ես էլ ցանկություն ունեմ, որ դու էլ երջանիկ լինես, մեկ էլ ցանկություն ունեմ, որ հանդիպենք։ Արեգ գժվել ես։ Ինչ հանդիպել։ Դու իրավունք չունես անձնական կյանք ունենաս, որ Սյուզին իմացա քեզ այս չիփսի հատիկների պես կոչնչացնի։ Սեթ մի մոռացի, դու զվուկավիկ ես, ոչ թե պրոդյուսեր կամ իրավաբան։ Հանդիպելուն համաձայն եմ, մանավանդ որ շատ կարևոր խոսելիք ունենք։ Ժամը 6-ին արի մեր սիրելի վայրը։ Էդ ինչ տենց արագ գրեցիր։ Գրեցիր չեմ կարող հանդիպել, այսօր 6-ին սյոմկի եմ։ Չէ, գրեցի օքեյ։ Արա այ խելքից օքեյ։ Բա որ Սյուզին իմացավ։ Ոնց պետք է իմանա Սյուզին, եթե ոչ դու ես ասելու, ոչ ես, ոչ էլ Բեցին իր վլոգում։ Չգիտեմ ապե։ Եթե հանկարծ էլի դառնանք գործազուրկ, ես արտագաղթելու եմ Ամերիկա։ Սեթ, ասում ես, այս կերպարի մեջ ինչը քեզ չի դզում։ Դզում է, ամեն ինչն էլ դզում է, քեզ էս էլ է շատ։ Լավ, մի նախանձի։ Նորմալ խորհուրդ տուր։ Ես զվուկավիկ եմ, ոչ թե դիզայներ։ Դա խփի արա, խփի։ Անլացուն, անլացուն։ Ես որ խաղն է։ Դանիա Հայաստան։ Ես չեմ հասկանում, դու փորձանք ես ման գալիս։ Բժիշկը քեզ արկել էլ է ներվայնանալ։ Բայց ի՞նչ ներվայնանար այդ տղա։ Այս խաղը մերոք 4-ը տարել են։ Ձերոնք։ Հա, Ձերոնք Դանիայից են։ չէ։ Սասունցի է։ Բայց ես Երևանում եմ ծնվել։ Ուզում ես ասես Հայաստանը Դանիային 4-0 կրելա, չեմ հավատում։ Դες կամ մարդկա չեր հավատում։ Իզելի, Օզբիլիս, Բերեզովսկի։ Սրանց ազգանուններին նայ, սրանք հայ չեն։ Հա։ Չես հավատում։ Գրած կգաս հետը 10 հատ կտոցի վրա, որ այս խաղը մերոնք 4-0 տարել են Դանիային։ Մտածում ես խեղճալու եմ, արի գրած գանք։ Հաստատ։ Հա։ Չես հոշանի։ Չէ։ Հա, դες ձերս եկա։ Գիսի։ Դարի մոտ։ Նայ։ Երկու հատ յուղան ախպել, մի հատ արազան խպել, էսա նայ պավտորնա, ես էլ հենոյի խապած գոլի կրկնությունն է, նայ։ Համացք։ Իարկո, քո երեխա չեմ։ Կետնացի, գնացա։ Մեկ, Համացք։ դիմացի։ Յա, գրած եկեք, չէ, 3, 4, 5, 7, Պապ, ես ինչ եք անում։ Ես էլ եկել էի ասել, որ չեք մոռացել, չէ՞ որ այսօր Ժիրոն ա գալու ու պետքա ձեզ մի քիչ ծանր պահեք ու տղավարի։ Ու ընդհանրապես գոր, մի հատ պարապեք նայեմ էլի։ ո՞նց է մոռացել, այսօր պետք է գար, չէ, այստեղն է։ Նենցա որ հա, այսօր ա գալու, բայց կարամ մի թեթև ժամանակ ձգեմ միջև մեծանաք։ Լավ, հանգստացի Լիզա։ Բրցանք մեր։ Իրոք է։ Բայց հլի 3 հատ կա։ Լսուս մնայ։ Գլխից կտցնելու փոխարեն առաջարկում եմ մի քանի անգամ հեռախոսի էկրանի վրա կտցնենք ու այն մեր սիրած մենյուն կազմակերպենք։ Թե չէ մեզ հաց տվողը ոնց որ սկսելա թատերական դասեր տալ։ Ճիշտ ասում, դե բանարա, պատվիրի, գիտես իմ սիրած բաները որն է։ Չնայած ինչ էլ պատվիրես, մեկը դրանցը շատ հավով է։ Գոր, ինձ էլ չմոռանաք էլի։ Ասեմ ավելին,
2 անգամ չմոռանաք, որովհետև շատ սոված եմ էլ, ես ու առավոտից բան չեմ կերել, պա։ Դու գնա նկարանման հրապարակ, ես բեցին շուտենամ գամ։ Բա որ Սյուզին տենամ ինչ եմ ասելու։ Մարդիկ, որ իրար տենում են, ինչ են ասում։ Ասում են բարև, ասա բարև։ Հա? Բարև, ոնց ես, լավ, դու ոնց ես, բա տնեցիք երեխեք, բա լավ, Սյուզի ջան։ Մերսի, բա արեք նուրա։ Այդ ժամանակ ինչ եմ ասելու։ Ասա Արեգը գնաց հաց ուտի գա։ Սուտ խոսալը քեզ չի սազում։ Նախ ես չեմ սուտ խոսում, դու ես սուտ խոսում, երկրորդն էլ ես իրոք գնում եմ թուքում ու ուտելու։ Այ օրս արեմ։ Ոնց որ էսա, մի հատ նայեք Քավոր Անտոնովա, ես է տեսնեմ դուր նվազեցում։ Անենա ի՞նչ նմանա։ Զարց վարուժ, նա ինչ ես անում։ Սաղ շարժումները ֆիքսում ես, որ հետո մեկին մեկ կրկնես։ Այ քորո։ Ինչ նմանա։ Բայց մի տարբերություն կա, գիտես։ Ինչ տարբերություն։ Ռեսանդոն նորմալ շարժվում է։ Ես իր հետ համեմատած ոնց որ անշարժ գույք եմ։ Շարժումները հեչ։ Դու խոսքի ու մաներայի վրա խորացի։ Հա, խոսքի։ Պապա, հավոր նման է, ճիշտ է ասում գոռը, հələ իրա ձևով խոսա։ Այ բալա այդ հեչ այդ մեկից մեկ է։ Ես փոքր ժամանակ մեր պիոներ պալատի ամենալավ ասմունքորն եմ եղել, եկե պարոդիա անողն, հենց որ այդ կողմից հանգիստ եղեք։ Աղանդավորս։ Բեցի անկեղծ եմ ասում, ես ընդհանրապես տեղյակ չեմ, թե իրանք ինչ լուրեր են պատտում քո մասին։ Ես հավատում եմ, որ տեղյակ չես, բայց դու կարող ես, չէ՞, դրա դեմն առնել։ Հա, բայց ես իրանց հետ ընդհանրապես չեմ շփվում։ Լավ։ Ես իհարկե ուզում էի կոշտ միջոցներով չպայքարել, բայց ստիպված եմ։ Ու պարբերաբար իմ վլոգում անդրադառնալ եմ նրանց։ Ա դու դրա իրավունքը լիովին ունես։ Ու խնդրում եմ մի նեղացի, բայց քո ծնողները անշնորհք են։ Ու անտակտ են։ Ու չար են։ Ու Ասա, հանգիստ ասա, մեջդ մի բայ։ քո ծնողները մարդ չեն։ Իրենք չգիտեն ինչա նշանակում ընտանիք ունենալ։ Ու ես հիմա իրանց պատճառով խայտարակ եմ եղել։ Ու ես անընդհատ իրանց մասին եմ շփվում։ Խելոք մելոք անձնավորություն։ Ուլ։ Ապրես, Viber, WhatsApp, Messenger։ Քսիվ։ Ապրես, մեկին դիմել, խնդրել, չգիտեմ, request ուղարկել։ Աբրաշատել։ Ապրես։ Միջին ու միջինից մի քիչ բարձր տարիքի տղամարդ, ով որ այս կյանքից ոչ մի բան չի ջոգում։ Եղո։ Ապրես։ Ջահել, ով որ մեր աղբերն է։ Մի րոպե գիտես ակասեմ։ Ոյ։ Էլի եղո։ Ճիշտ է։ Մի րոպե, գոր, համենա եղո, համ էս մեկը։ Հա։ Բա դիմացինը ոնց է հասկանում դու իրան որ իմաստով ես ասում եղո։ Դե հասկանում է, իսկ եթե կամուկացի մեջ ա լինում ինչ ենք անում։ Ուտաշտի։ Գրազը ուշացնում։ Բալես, մի բաժակ ջուր կբերես, բաբա։ Պա։ Իրոք ծարավ ես թե անկապես ասում որ մոտս չասես ֆուֆլո։ Հա, ֆուֆրո։ Раз, еще раз. Еще много раз. Ձեր կամերայով աչքաշիկ բայ։ Նկարահանման տաղավարում խինդոցի ցաղը արգելված չի։ Իսկ Արեգը ուր է։ Գնաց մի կտոր բան ուտի գա։ Խնդրում եմ զանգի ասա, որ ուշանում եմ։ Արեք ուր ես։ Արա ինչ գիրոս։ Քո սրտի պրոդյուսերը քեզ է արցան, հել շուտով։ Որ մի քիչ ուշանը սյոմկի կպրծնի։ Արեք այդ ռոմանտիկայի ժամանակը չի։ Հենց հիմա վեկած արի։ Թե չես Սյուզին ասում հետևից է դա Ամիրյանի գիրոս։ Սյուզին ուր գնաց։ Դուրս եկավ։ Ոնց։ Չասեց ուր։ Երևի Գերոս։ Որ գիրոս։
Ինձ թվում է Ամիրյանի։ Ամյան ջոկե գանգու։ Ես քեզ չէի ասել չուշանաս։ Երևանում 40 րոպեն ուշանալ չի։ Այդ կրոտիտները պապայի մոտ, անցի առաջ։ Այդ բուսաբանական այգին տալենքոն տնամով ես։ Ես եմ։ Ես գիտեմ, որ դու ես, բայց այդ դուն անուն ունի թե չէ։ Ժիրոնը այն օրը որ եկել էի։ Դու այն օրը չես եկել, դու այն օրը գնացել ես։ Հա ճիշտ ասում, չես գնացել, փախել ես։ Գիտեմ շատ վատ եմ պահել ինձ, դրա համար եկել եմ որ մեղքերս քավեմ։ Կարող է գիտես քավարանես եկայ ու տաչնի։ Հա ճիշտ ասում, կարող է գիտես քավարանես եկայ եղո։ Այդ ընդամենը կատակ էր։ Ոչ էլ կավեն, այ ուլ։ Ուլը շատ լավն է, շատ լավն է։ Բայց չմոռանանք ինչի համար ենք հավաքվել։ Խմիչքի հետ ոնց եք։ Չկա տենց ինչ-որ մեկը, որ իմ հետ լավ չլնի։ Կոնյակ, գինի, օղի։ Բալես կոնյակի բաժակներ կբերես։ Կարող է չհավատաս, բայց շատ ուրախ էի, որ հանդիպեցինք։ Չէ, հավատում եմ։ Ես էլ եմ շատ ուրախ, ուզում եմ քեզ ամենալավ բաները մաղթեմ։ Ես էլ հուսով եմ, որ իրար չենք խանգարի։ Իսկ ես վստահ եմ։ Ես գիտեի դու պայմանագիր հարգել գիտես Արեգ։ Բայց ես պայմանագրի ոչ մի կետ չեմ խախտել։ Ստիպված եմ հիշեցնել։ Ըստ պայմանագրի դու իրավունք չունես անձնական կյանք ունենալու։ Այնիշ դու նկարահանումները թողել ու ռոմանտիկ հանդիպում ես կազմակերպել։ Ոնց հասկացա ձերը մի քիչ երկար է, ես կարճ կապեմ գնամ էլի։ Ու ծնողներիդ կասես ինձ հանգիստ թողնան իրանց ֆեյք լուրերով եղավ։ Արեգ ջանի, ես ներողություն եմ խնդրում։ Ես էլ մտածում եի, որ Սիրային հանդիպում։ Հուսով եմ ապտակը ամեն ինչ ապացուցեց։ Հալես, դեվես տղուն ասել ես, որ ինձ ներվայնանալ չի կարելի։ Ասել եմ, պապ ջան, չեմ ասել։ Ասել է կավորանդը, ոնց չի ասել։ Բա որ ասել է, ինչ ես ինձ ներվայն ասում, այ դիատարը։ Իկը գիտի, ինչի մասին է խոսքը։ Բայց ինչով եմ ջղայնացրել կավորանդո։ Հələ, դու չգիտես, որ ես իմ տարիքից մեծ կոնյակ եմ խմում, արա։ Ես ինձ ինդոնեզական չայ ես բերե, չես մոչում անում։ Կներես կավորանդո, ես այդ չայերից ու կանյակներից գլուխ չեմ անում։ Բա ինչից ես գլուխ անում, այ եղո։ Գիտես ինչ կա, աղջկատ կասես, որ ինձ չվերահասկի, ես իրա համար գող չեմ։ Հանգիստ, դու ոչ մեկի համար չես կարող գողը լես, գողով եմ զբաղվին։ Տիկին Օֆիկ, ձեզ մի 17 վայրկյանով կարելի է։ Հա, ուր էի կանգարում։ Օֆիկ, լսի քեզ ինչ եմ ասում։ Ստեղից դուրս չես գալիս, մինչև ես քեզ չասեմ, եղավ։ Բայց ինչի համար։ Ես սխալ բան էի ասում ասա։ Հարցը ճիշտն ու սխալը չի։ Մարդ է եկել, թող գնա, հետո կգաս։ Այդ մարդն ում կարող է ուշ գնում հետո։ Օֆիկ։ Նա ինձ մի ներվայնացրա, հա։ Հեսա էսպես կանեմ, որ շուտ կգնա։ Մնա ստեղ դուրս չգաս։ Կարակ շարունակեք, կավորանդը։ Ապրես, գորջանա, ուր էիք ասել։ Կլնի ես գնամ, կարևոր գործ ունեմ, հետո կպատմեմ, էլի։ Չհասկացա, հետ իզնից կարևոր հետով կայ ուլ։
Մամային պետք է օգնեմ։ Ճիշտ է ասում։ Մամա սրբությունա, թող գնա։ Գորը ճիշտ ասում, բայց նայիտես, տես հանգարց մեր մյուս հանդիպումը շատ չուշանա։ Չէ, կավոր անդո, չի ուշանա, ցավը տոնեմ, չի ուշանա, ես գնեմ։ Գներեք, կուրկես եմ մորացել ուղակի ցուրտ է, էլի։ Կորաստեղ։ Մի օֆոյի հերթնա, ասաթողա, իհարկե եթե իրականում չես սպանել։ Ոնց անում եմ մատների տեղը չի լինում փակել։ Երևի 10 րոպե սպասենք։ 10 րոպե ընդմիջում։ Հուսով եմ ապտակս ամենից չի փչացրել։ Չէ, ասեմ ավելին, անգամ օգնել է։ Բա իհարկե, պետք է SMS-ները վարկյանապես պետքա պատասխանես, բայց որ ես քեզ գրում եմ, որ զանգում եմ, որ Սյուզին գալիս է, իմ SMS-ներին չկա պատասխանելու, արեք։ Իսկ քո ձայնագրող սարքը հաստատ անջատացա, չէ։ Հա, հաստատ անջատացա։ Դավես մտած։ Հա, օրի ասեմ, Ախ մի րոպե, սիրտս,